Մոսկվայում բողոքի ցույցերի վերջում Ռուսաստանյան ոստիկանությունը սկսեց բիրտ ուշ կիրառել ցուցարարների նկատմամբ։ Ստիպում էին նրանց ցրվել, օգտագործում էին դուբինկաներ, քաշքշում էին ցուցարարներին, այդ թվում կանանց և անչափահասների։ Reuters-ի տվյալներով Մոսկվայում բողոքի ցույցին մասնակցել է շուրջ 40,000 մարդ, Ռուսաստանյան ոստիկանության տվյալներով ընդամենը 4,000։ Բազմամարդ էին բողոքի ակցիաները նաև Սանկտ-Պետերբուրգում, չնայած ոստիկանությունը ամեն կերպ փորձում էր արգելել Նևսկի պողոտան լեփլեցուներ այսօր։ Բազմամարդ էին բողոքի ակցիաները Սիբիրի քաղաքներում, մասնավորապես Նովոսիբիրսկում, Կրասնոյարսկում, Իրկուտսկում, մարդաշատ էին ակցիաները նաև Եկատերինբուրգում, որտեղ մարդիկ չնայած շատ ցուրտ եղանակի դուրս էին եկել փողոց յաջակցություն հանդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի։ Ի դեպ, Մոսկվայում բողոքի ցույցին մասնակցել էին նաև Նավալնիի մայրը և կինը, կնոջը ձերբակալել են, ինչպես նաև ձերբակալել էին ավելի վաղ Նավալնի ամենամտերիմ և ակտիվ աջակիցներին։ Այսօրվա բողոքի ակցիան, օրինակ Մոսկվայում, առաջնորդներ չուներ, ելույթներ չէին հնչում, նախօրոք գրված ծրագիր էլ չկար, մարդիկ սկզբից հավաքվել էին Պուշկինսկայ հրապարակում ու նրան հարող Ստրասնոյ բուլվարում, հետո որոշ ժամանակ անց Տվերսկայ փողոցով իջել էին դեպի Լուբյանկա, վերադարձել Ստրասնոյ բուլվար, դեպի Կրեմլ տանող բոլոր փողոցները փակ էին, ինչպես նաև փակ էին Կրեմլի հարևանությամբ մետրոյի կայանների մուտքերը։ Ընդհանուր առմամբ ոստիկանությունը այսօր ձերբակալել է 1300-ից ավելի մարդ, տվյալները նախնական են, Մոսկվայում 400-ից ավելի մարդ է ձերբակալվել։ Հիշեցնեմ, այսօր մարդիկ դուրս էին եկել փողոց, պահանջելով ազատ թողնել Նավալնին, ով թունավորումից հետո 5 ամիս Գերմանիայում բուժում անցնելուց հետո հունվարի 17-ին վերադարձել էր Մոսկվա և վերադառնալուն պես ձերբակալվել Շերեմեթյովա օդանավակայանում։ Հաջորդ օրը մերձ Մոսկովյան Խիմկի քաղաքում տեղի ունեցած դատավարությանը նրան կալանավորել են 30 օրով։ Փետրվարի 2-ին պետք է կայանա նոր դատավարություն Իվրոշեի գործով։ Մեղադրող կողմը պահանջելու է 3.5 տարվա իրական ազատազրկում Նավալնիի համար պայմանականի փոխարեն։ Նավալնիի նկատմամբ բացված են այլ քրեական գործեր նույնպես, և ընդդիմությունը համոզված է, որ ընդդիմադիր գործչին սպառնում է երկար տարիների ազատազրկում։ Հավելեմ, արևմտյան առաջնորդները պահանջում են Ռուսաստանի իշխանություններից անհապաղ ազատ թողնել Նավալնին, իսկ Ռուսաստանի իշխանությունները հայտարարում են, որ Նավալնի և այսօրվա բողոքի ակցիաների հետևում կանգնած է արևմուտքը։ Հավելեմ նաև, փորձագետները գրում են, այսօրվա բողոքի ակցիաներով Ռուսաստանում սկսվեց բողոքի նոր մեծ ալիք։ Հիշեցնեմ, այս տարի սեպտեմբերին Ռուսաստանում պետք է կայանան խորհրդարանական ընտրություններ։ Ու մի բան էլ, ռուսաստանցի փորձագետները նկատում են, որ մարդիկ սկսել են չվախենալ իշխանություններից, Նավալնին չի վախենում, մենք էլ չենք վախենում, վանկարկում են այսօր ցուցարարները։ Չեն վախենում ռուսաստանցիներն այլևս նաև Պուտինից։ Այսօրվա բողոքի ակցիաների խորհրդանիշն էր զուգարանի խոզանակը։ Նավալնիի թիմի հեղինակած Պուտինի պալատը սկանդալային ֆիլմում, որն ի դեպ այսօր արդեն դիտել է 65 միլիոնից ավելի մարդ, պատմում էին այն մասին, որ այդ պալատի համար Իտալիայից պարտվիրվել էին տասնյակ զուգարանների խոզանակներ, յուրաքանչյուրի արժեքը $700-ից ավելի։ Մարդիկ այսօր ցույցի էին եկել զուգարանի խոզանակներով։